Մենք բազմիցս ասել ենք եւ եւս մեկ անգամ ես կրկնում եմ, որ հաշվի առնելով մեր երկրի ներքին եւ արտաքին մարտահրավերները, այս պահին Հայաստանի Հանրապետական կուսակցության եւ ես կարծում եմ, որ բոլոր անդամները, իհարկե դա դեռ չի որոշվել, կորոշի գործադիր մարմինն ու խորհուրդը, նպատակը հարմար են գտնում առաջադրելու Սերժ Սարգսյանի թեկնածությունը։ Ինչու դուք կարող եք, ընդդիմախոսներն ասում են, որ Սերժ Սարգսյանը իր ղեկավարած 10 տարվա ընթացքում միայն ծախողել է բոլոր ոլորտներում։ Դուք կարող եք ընդդիմախոսներին հաստարկով, հակափաստարկով պատասխանել եւ օրինակ հաջողություն, մի երկու հաջողության օրինակ նշել։ Գիտեք, մեր մեծ խնդիրն ու պրոբլեմը այն է, որ մենք երբևիցե չենք տեսնում լավը եւ փորձում ենք առավել եւս ձեր միջոցով խոսել միայն վատի մասին։ Դուք այս պահին հնարավորություն ունեք ընդդիմախոսներին ասելու այն լավ, այն ձեռքբերումները, որոնք արձանագրել եք, խնդրեմ։ Իսկ դուք երբևիցե չեք տեսել մեր ձեռքբերումները։ Իսկ Սերժ Սարգսյան, այհենց դրա համար եմ ափսոսում, որ մենք երբևիցե լավը չենք տեսել։ Դուք ասեք, ուշադրությունը հայտպես մատնացույց արեք այդ ձեռքբերումները, այդ հնարավորությունը։ Ամենակարևորագույն ձեռքբերումը մեր սահմանների անառիկությունն է։ Ապրիլյան պատերազմի 800 հեկտարի կորուստ, 800 հեկտարի կորուստ։ Չենք խոսում դրա մասին, 800 հեկտարի կորուստ։ Ինչ 800 հեկտարի կորուստ։ Ես ասում եմ, մեր սահմանների անառիկությունը բավարար չէ։ Մենք էլ ասում ենք, որ մեր սահմանները անառիկ չէին ապրիլյան պատերազմի ժամանակ։ Դա ձեր կարծիքն է։ Դա ապրիլյան պատերազմի ես դրա համար եմ ասում, ես հիմա չեմ ուզում մենք վիճենք, ես հենց դրա համար եմ ասում, որ դուք չեք ուզում տեսնել կատարված աշխատանքի լավը։ Դուք ինչն եք ձեռբերում համարում, որ ոչ թե 800 հեկտար, ոչ թե 1000 քանիս մենք չենք խոսում 800 հեկտարի մասին, ես ասում եմ սահմանների անառիկության մասին, ես նորից եւս մեկ անգամ կրկնում եմ ձեզ, ինչպես է արտահայտված այդ եւ նաեւ ինչու՞ չէ որոշ առումով, եթե հաշվի առնենք, որ 2009 թվականից սկսած մեր երկիրը հայտնվեց լուրջ ու մեծ ֆինանսատնտեսական ճգնաժամի մեջ, եւ դա մեր պատճառով չէր, այլ արտաքին մարտահրավերների պատճառով էր, մենք կարողացանք զսպել, ինչ որ չափով զսպել այդ բոլոր խնդիրները։ Նորսկ օլիգարխիկ տնտեսական համակարգը մեզ թույլ տալիս է, որպեսի անառիկ մնան մեր սահմանները։ Ինչի նկատի ունեք ասելով օլիգարխիկ համակարգ։ Ներսում տնտեսական համակարգը օլիգարխիայի ձեռքում է կենտրոնացած։ Մենք վերջերս կառավարությունը խոսեց նաև մեր տնտեսական աճի մասին, եւ ես ձեզ վստահեցնում եմ, որպես իմ գործառույթներ իրականացնող աշխատանք, հա, որտեղ որ ինձ է վստահվել, ես ձեզ վստահեցնում եմ, որ 19 թվականից սկսած, եթե չլինեն նորից խոչընդոտներ ու մարտահրավերներ կապված համաշխարհային տնտեսական զարգացումների հետ, ես ձեզ վստահեցնում եմ, որ մեր ժողովուրդը կզգա արդեն իր մաշկի վրա։